պատերազմից հետո ուզեցանք երեխա ունենանք։ Մի երկու շաբաթ տանջվեցինք, որտեվ օրգանիզմներս որոշեցինք մաքրենք, բայց մեր կյանքը մանրից տենց դառանք սոցիումի մի մաս։ Հասկացանք, որ դարձել ենք սոցիումի մի մաս, փորձում ենք ապրենք, ոնց որ նորմալ մարդիկ են ապրում, ոնց որ մեզ թվում է, որ նորմալ մարդիկ ապրում են։ Հասկացանք, որ չենք կարա ու մանրից մենք մեզ կորցնում ենք, ու փախուստի դիմեցինք, տենց ասած, փախանք բնություն, որտեղ բնությանը մեզ ավելի, բնությունը ավելի հարազատ է, քան սոցիումը։ Տենց փետրվար ամսին տեղափոխվեցինք նոյեմբերյան կողբ ու սկսեցինք նորմալ ապրելը, շնչելը ազատ։ Մոտիկ ենք հիմա գտնվում սահմանին, ճիշտ է, բայց նենց չի վախենում ենք։ Համենայն դեպս ես ինձ պաշտպանված եմ զգում, որովհետև գիտեմ, որ սահմանին կան մեր տղեկով, ովքեր որ պահում են հիմա սահմանը, ու այդ առումով հանգիստ եմ։ Հիմա անտառային կենդանիներից ավելի շատ եմ վախենում, քան թե ադրբեջանցիներից։ Տեղափոխվեցինք ստեղ, որովհետև ստեղի բնությունը շատ եմ սիրում։ Ստեղի բնությունը բավականին վայրի է, շատ վայրի կենդանիներ կան, շատ վայրի ռաստենյաներ կան, ու սիրում եմ այդ վայրիությունը, էլի, մեջը մարդկային գործոններ բավականին քիչ է այս անտառների, որ շատ գեղեցիկ է նայվում։ Ավելի լավ ես կարողանում հասկանաս բնությունը, բնությունը հասկանալով կարող է մի օր կարողանանք հասկանանք ավելի լավ մեզ։ Երկու ամիս էինք Դավիթ իրար ճանաչում, որոշեցինք ամուսնանանք, ամուսնացանք ու դա շատ ճիշտ քայլ էր։ Պատերազմը, որ սկսեց, Սևանում հանգստանում էինք, ընկերները զանգեցին, հարցեցին, թե ես ինչ եմ անելու, որտեղից իմացա, որ պատերազմը սկսել։ Մտածում էի, ես գնայի որպես կամավոր կամ նկարման խմբի հետ կամ ինչ-որ տենց տարբերակ մի ձև գնամ, հասնեմ, իմ պետությունը տենց ասած պահեմ, Դավն էլ էր մտածում այդ ուղությամբ, ոբշիմ երեք օր մտածելուց հետո հոկտեմբերի մեկով Դավին տարան, Դավը գնաց։ Դե հույսեր կային, որ էլի կարճ է տևելու էս պատերազմը, որտեվ նախորդը կարճ տևեց, չորսոր տևեց նախորդը, բայց ասում է, պետք է պատրաստ լինես վատագույնին, Ֆրացիրան ասեցի, այդ երբ որ նստում էր արդեն ավտոբուս, որ գնար, ասեցի, եթե մի ամսից չգաս, ես եմ գալու հետևից հետ։ Մի ամիս անցավ, երկու ամիս անցավ, ես նստած եմ Երևան, Դավը Պոստերում։ Գրացի ինգերուս տուն, որտեղ իր ախպերը, Ֆրաց ասեց, ես ուզում եմ երազանքներից մեկը իրականացնեմ, արի փորձենք։ Դե փորձենք, փորձենք չի ամեն դեպքում, ասես թղթի վրա երազանք գրի, իսկ իմ երազանքները միշտ իրականացել են ու ես միշտ մտածել եմ ինչ երազեմ, թղթի վրա գրեցի պատերազմի ավարտ առանց կորուստի, որտեվ վախում էի, եթե գրեմ Դավի վերադարձ, կարողա տենց, չգիտեմ, սա Հայաստանը տանք, Դավը հետ գա, տենց ինչ վատ ձև ասես կարար այդ երազանքը ֆռար, էլի։ Իմ կարծիքով ամենա տենց նորմալ նախադասությունը, որը կարար լիներ, այդ պատերազմի ավարտ առանց կորուստին էր։ Դավը հետ եկավ երևի մի շաբաթ հետո, Դավի ընկերները բոլորը հետ եկան, էլի բոլորը սաղ առանց վնասների, այն որ հրաշք էր, էլի։ Դե առավոտը զարթնում ենք, կրոլիկներին հանում ենք դուս, հետո հողն ենք ջրում, ծաղիկներ ենք ջրում, ծառեր ենք ջրում, այգին ենք նայում, եթե ինչ-որ բան է լինում հավաքելու, հավաքում ենք, եթե չի լինում հավաքելու, չենք հավաքում, հետո
20-ն ավելի կենցաղային հարցերով զբաղվում, երեքվա թողած ամաններն ալվանում բանանում։ Մեր ճանուտելիքը հիմնականում ես եմ պատրաստում։ Նախորդը սիրում եմ պատրաստել, երկրորդն էլ իմ մոտ ավելի լավ է ստացվում։ Եթե տրամադրված ես ու որոշել ես, որ ուզում ես գնաս ինձ առանձին մի հատ տեղ ապրես, ուրեմն դու ոչ մի դժվարություն չես հանդիպել, եթե չգիտեմ ստիպողաբար լիներ կամ ինչ-որ հանգամանքներից դուրս գալով եկածած լինենք, կարող է եւ դժվար ադապտացվենք, բայց պատկերացնում ենք ուր ենք գալի ու ինչ մեզ այդտեղ սպասում էլի։ Վաղուստանից որոշել էինք ընկերներից հետ հելնեինք սունք հավաքելու ու վերջապես այդ հնարավորությունը ստեղծվեց մեր մոտ։ Նրանք եկան, իսկ մենք դուրս ենք եկել ընկերի հետից։ Իրականում հիմա բավականին խառն է սահմանային հարցերը, ստեղ եկող հիմնական ճանապարհը, որով որ գալիս է, շատ մեծ վտանգի տակ ա ու կան շատ խոսակցություններ, որ այդ ճանապարհը շուտով կարող է անցնի Ադրբեջանի կազմի մեջ, ինչին չգիտեմ, իսկ չեմ ուզում հավատամ, որովհետև շատ ցավոտ կլինի, շատ գեղեցիկ տարածքներ ու շատ հարմար ճանապարհներ կարող ա մենք կորցնենք այդ իսկ պատճառով։ Ընդհանուր սահմանը մեզնից հիմա մոտ է, բայց ոչ այնքան մոտ, որ վախենանք, բայց իրավիճակը հիմա այնպիսին է, որ երբեք չես կարա իմանաս, թե հաջորդ օրը ինչ կարող է տեղի ունենա, էլի։ Հուսանք, որ գոնե կմնա նենց ոնց որ հիմա է։ Տարբերակում մի նոտա է դետում, նոտա չէ փոխում, ստեղ նոտա բանա։